Պարոն Սարգսյան, Սերժ Սարգսյանի աշխատակազմի ղեկավար Կարեն Կարապետյանը այսօր հայտարարել է, որ երկխոսությունը վաղուց է սկսված։ Ապա նա շեշտել է, թե ինչ վերաբերում է պատվիրակություն ձևավորելու և արտահերտ ընտրությունների շուրջ բանակցելու առաջարկին, ապա թե առաջարկվող ձևաչափը, թե դրվող հարցը մեծ հաշվով ինքնանպատակ են և ինչպես դժվար չէ կռահել, ըստ նրա, անընդունելի է։ Նախ ինչպես է գնահատում Կարեն Կարապետյանի այս հայտարարությունը։ Նման դեպքում հայտնի ֆիլմի հերոսն ասում էր. Հարսնացուն կգորա, կացի կտա, ուշադրություն մի դարձրեք, դա հին կովկասյան սովորություն է։ Իսկ ավելի լուրջ, ասեմ, որ շախմատ այդ ենպիսի խաղ է, որ ամենք հալից հետո մտածելու ժամանակ է պահանջում, ու եթե ձերք ես տվել, պիտի խաղաս։ Հիմի հասել ենք մի փուլի, որ իշխանությունն ասում է, էլ չեմ խաղում։ Մենք քայլն արել ենք, ինքը հրաժարվում է այդ քայլը կատարելուց։ Նման դեպքում կամ որակազրկում են, կամ պատժում են։ Հիմնականում այդպիսին է։ Մենք շախ ենք հայտարարել ու իրենք պարտավոր են քայլ անելու։ Հուսով եմ, որ իրենք հետևություն կանեն, որովհետև հակառակ դեպքում իրենք հասկացված չեն լինի ոչ միայն մեր կողմից։ Իրենք հասկացված չեն լինի թե ներքաղաքական դաշտում գտնվող բոլոր ուժերի կողմից, ներառյալ իրեն շրջապատի, թե արտաքին քաղաքական ուժերի կողմից, ինչը չափից ավել կարևոր է։ Այն դեպքում, երբ որ ընդդիմությունը փորձում է խաղաղ ճանապարհով երկիրը այս ծանր իրավիճակից էվոլյուցիոն ճանապարհով դուրս հանել, իսկ իշխանությունը հրաժարվում է, չպիտի իշխանությունը մոռանա, որ բազմաթիվ միջազգային կազմակերպություններ ու երկրներ ողջունեցին երկխոսությունը և երկխոսության գաղափարը։ Իշխանությունը դա չպիտի մոռանա ու իր հանդեպ ձևավորված վերաբերմունքի վերջին շրջանի նուրբ նոտաները հենց դրա հետևանքն են, մեր աշխատանքի հետևանքն են։ Ինքը պիտի հետևություն անի ու պիտի գնա ավելի մեծ ճանապարհի։ Եթե ինքը նախընտրի կոշտ ճանապարհը, դա արդեն իր խնդիրն է։ Բայց ինքը հանգստանալու, կարծում եմ, ոչ մի հնարավորություն չունի, որովհետև ինքը կարող էր հանգիստ լինել ու ինքնավստահ լինել, եթե երկրում բոլոր խնդիրները լուծված լինեին, ժողովուրդը ապրեր բարիվոք, բարվոք, բարգավաճ և օրինական երկրում, այս դեպքում ինքը կարող էր ամեն ինչ ասել, ասել գնացեք բանակցեք, չեմ բանակցում, ուզում եմ, չեմ ուզում, երկրի առաջ կանգնած են լուրջ խնդիրներ և այդ խնդիրները լուծում են ուզում։ Մենք այդ լուծման տարբերակ ենք առաջարկել խաղաղ բանակցային ճանապարհով հասնելու երկիրը այս իրավիճակից հանելու գործընթացին։ Եթե դա իրանք վերջում են, այդ արդեն իրենց խնդիրն է, բայց կարծում եմ դեռ մի քիչ չեմչում եմ անում ձևերը նա։ Պարոն Սարգսյան, որոնք են այն ողջամիտ ժամկետները, որոնց կհետևի ՀԱԿ-ը և որից հետո արդեն կգնա որոշակի քայլերի։ Դրա համար ժամկետներ չկան, իշխանությունը տվել է պատասխան, և Կարեն Կարապետյանի պատասխանը արդեն իշխանության պատասխան է, ոչ որևէ կուսակցության, ինչպես նախկինում էր դարձել։ Կոնգրեսը, պիտի ասեմ, որ այս քայլը այդքան էլ անսպասելի չէր մեր համար, և միամիտ կլինի մտածելը, թե մենք չենք հաշվարկել նաև նման տարբերակը, որ իշխանությունը կարող է իրեն պահել այս կերպ։ Չնայած կոնգրեսում եղած մեծամասնությունը գրեթե անհնարին էին համարում, որտեղ համարում էին, որ դա խելքի մոտ կան չի, բայց իշխանությունը իր սովորության համաձայն ընտրեց ամենավատ ճանապարհը։ Կոնգրեսն ունի պայքար մինչև վերջին հնարավորությունը, և այդ պայքարը կշարունակելու է, շարունակելու է բոլոր հնարավոր միջոցներով, հասարակության լայն զանգվածների ներգրավումից սկսած մինչև արտաքին քաղաքական շփումներով ու կապերով մեր առաջարկությունները, մեր մոտեցումները ներկայացնելով ու իշխանության պատասխանը ներկայացնելով։ Պարոն Սարգսյան, իշխանությունները թերևս ժամանակ ձգելու մարտավարություն են որդեգրել, հնարավոր է, որ նրանք խաղադրույք են դրել այն տարբերակին, երբ ՀԱԿ-ը մտադիր կլինի փողոց հանել դժգոհ հասարակության, դրա համար անհրաժեշտ զանգված հնարավոր չլինի ապահովել։ Գիտեք ինչ, հայ ազգային կոնգրեսը միշտ կարող է փողոց հանել և փողոցը լարել ցանկացած եղանակի, ցանկացած սեզոնի, ցանկացած պահի։ Բայց հայ ազգային կոնգրեսը միայն հասարակությանը փողոց հանելով չէ, որ իշխանությունների վրա կարողացել է ճնշում գործադրել։ Մենք ունեցել ենք նաև ընդերքային բազմաթիվ գործընթացներ, գործնեություններ, որոնք կապված են եղել թե ներքաղաքական կյանքի և թե արտաքին քաղաքական կյանքի հետ։ Մենք այդ բոլոր գործընթացները միանշանակ սկսելու ենք և դա անելու ենք, որովհետև իշխանությունն արդեն պատասխան է տվել։ Իսկ ինչ վերաբերում է հասարակությանը փողոց հանելու, ակնհայտ է, որ հերիք է
հասարակությանը կանչես հրապարակ, նստեցնես 3 օր, ֆիքսես որոշակի ժամկետ, որից հետո պահանջներս ներկայացնում, մենք հասնենք ճիշտ այն թվին, ինչ մենք ունեինք տարվա սկզբին, դեռ մի բան էլ ավելի։ Էնպես որ այստեղ տարբերակները մենք գիտենք, ձևերը մենք գիտենք, անելու հնարավորությունն ունենք, հասարակության աջակցություններ ունենք։ Եվ վերջի վերջո իշխանությունը ոչինչ չի արել, որ հասարակությունը երեստեքի մեզնից։ Հասարակությունը պիտի լավ ապրի, որ ընդդիմությանը չլսի։ Հասարակության համար պիտի կյանքը հեշտ ու հանգիստ լինի, որ ինքը իշխանության այս պահվածքին ուղղակի ուշադրություն չդարձնի։ Հասարակությանը մենք ենք հանգստացրել, ասելով, որ խնդիրը տանում ենք խաղաղ ճանապարհով։ Հիմի իրանք նորից բորբոքել են հասարակությանը, դա արդեն իրենց խնդիրն է։ Այս անգամ էլ մենք իրենք են արդեն մեզ դիմելու երկխոսության խնդրանքով հասարակությանը հանգստացնելու համար, այն ժամանակ մենք էլ իրենց ուրիշ տեղեր կուղարկենք։